Muşeh Gavşoyan'ı Zorin Miron Vepa Zirar Arvetisyan'ı Hıgatsmam Darsab Kino Senar Yev Zirar Araç Hareketi'nin Çıxağa Aydıdere Անկեղծ ասած չէի ուզում։ Չէի ուզում, որովհետև նահապետը նոր էի խաղացել, ինձ թվում էր դա, թե դա մի տեսակ շարունակությունն է։ Բայց Գալշյանի վեպը նորից կարդացի և տեսա, որ դա բոլորովին ուրիշ կերպար է, ուրիշ հարց է, ուրիշ խնդիր է։ Եթե նահապետը հայ մարդու կենսունակության, հզորության, հոգու, կամքի արտահայտությունն է, մոտավորապես, ապա Զորի Միրոն մեր ֆիդայիների հավաքական, կարծես թե հավաքական կերպարը լինի։ Պիտի ասեմ, որ իմ խաղացած կինոյում բոլոր դերերի մեջ Ձորի Միրոնից համար առանձնահատուկ տեղ է գրավում, որովհետև թող ներեն ինձ անհամեստությանս համար, ես կարծում եմ, որ այդտեղ այդ աշխատանքը ես արել եմ գրեթե անթերի։ Համենայն դեպս ես իմ մյուս ֆիլմերը չեմ նայում, դերերը չեմ նայում, խուսափում եմ, բայց Ձորի Միրոն նայում եմ, որովհետև թերություններ իմ կողմից քիչ եմ տեսնում։ Վերջին հաշվով սա ինչ էր ինձ համար։ Այդ տարիների, սովետական տարիներին գաղտնի կուտակված ընդերքային զգացումներ էին, ընդերքային տենչեր էին, և մեր ցիրուցան մեր պատկերացումները, ֆիդայական շարժումներ, շարժման մասին, մեր հերոսների մասին, Աղբյուր Սերոպի մասին, Գևորգ Չավուշի, Արաբոյի և այլ, սրանք մենք շատ քիչ բան գիտենք, բայց այդ տարիներին մի տեսակ այնպես բան կար, ձգտում կար, տենչ կար, իմանալու ճշմարտությունը, մեր պատմությունը։ Եվ Միրոն այդ իմաստով եկավ մեր, ասեմ, սովետական կինո, որպես առաջինը, որ զենք է բարձացրել պաշտպանելու իր ժողովրդին։ Փաստորեն առաջին հրացանավոր հայ մարդն էր հայ կինոյում, որ պաշտպանում էր ազգային շահերը, որ կռիվ էր տալիս, որ պայքարում էր։ Թեման այնպիսի մի թեմա էր, որ չէր կարող ինձ չհոգևորել։ Դա նախապես դեռ տարիներ առաջ, շատ տարիներ առաջ գաղափարը կար։ Սա ֆիդայի հասկացողությունն էր, որը մենք չունեինք։ Մենք միայն թաքուն թաք հավաքվում ենք ինչ-որ տեղեր, միասին զրուցում ենք, առհասարակ մեր հայ պատմության ընթացքում եղած ֆիդայիների մասին, որի մասին ոչ քիչ չկար, մեկը ոչ նկարահանվող և ոչ էլ նախատեսված բան կար։ Ու պատահական, բոլորովին պատահական, ես չգիտեմ ճիշտ սկիզբը ով էր, առաջինն ով էր, բայց մի բան գիտեմ, որ Մուշեղի հետ իմ խոսակցությունն եղել է 3 հոգու շրջապատում, լավ խմած վիճակում, խմած էր և Սոսը, խմած էր և ինքը Մուշեղը, խմած էր և Ժիրա Գրիգորիչը, խմած էր էլի չգիտեմ ով, այս բոլորս այդ մեր խմած վիճակում խոսում էինք ֆիլմի մասին, Ձորի Միրոյի մասին։ Դա գիշերը ժամը 3-4-ն էր արդեն, և այդ պոտկումը, ես ինչի համար եմ սա պատմում,
Որպես այն սկիզբն էր, որտեղ ծնվեց Ձորի Միրո։ Ձորի Միրոն պատմած գոյություն ուներ մուշեղի, հա, հա, բայց որպես ֆիլմ նա կառուցվածքի մեջ չէր, իր ֆորմայի մեջ չէր, նա գրական գործի պատմածքի սահմաններում, ոչ ավելի։ Իսկ մյուս պետք էր կինո սցենարեր հարկավոր, ուստի նրան պիտի ես դրթեի հասնեի դրան։ Եվ նա ինչ-որ պահ եղավ, որ ինչ-որ սա ավելի ինձ համար ավելի հետաքրքիր պահ ա եղել, քան են մնացածները, ինչ-որ նրանց հետո կամ նրանց առաջ եղել են։ Հանկարծ մուշեղը ասենց ասեց, դու թվանք ունի՞ս։ Ասի, իսկ ինչի պիտի ունենայի անպայման։ Բա, Ֆիդայի պիտի նկարես, պիտի նկարես Ձորի Միրո զինված զինվոր, որ պիտի կռվի, դա Ֆիդայի է, իսկ Ֆիդայի առաջին անգամ մենք նրան պիտի էկրան բարձրացնենք և այլն, մենք ձեզ հետ խոսել ենք բավականին երկար, սենց խոսակցություն և վերջում ասի, դե, նենց հարցեք տալես, որ վեքիր դժվար է պատասխանելը, նրանից որ չի կարելի այլ դրա մասին խոսել։ Քանի որ մենք էինք, երեքս էլ լավ տրամադրություններս լավ էր, խամած էինք, ու ասի, իսկ դու ունես թվանք, ասես չէ, կոպիտ չէ, ասի, բա ինչ ես ուզում, որ ես անպայման ունենամ, եթե կինոն դու պիտի նկարես, ուրեմն դու պիտի ունենաս, ասի, լավ, ունեմ, հա, հա, բա ուր է քո թվանք, ասի, բա քոնն ուր է, ես չունեմ, ասի, բա ինչ ես ուզում, որ ես անպայման ունենամ, որ դու նկարում ես, ես մենակ գրում եմ, հա, գնաց հերացանը բերջի դրեցի սեղանին, ասի, արհ, նայ, հա, չոքեց, ներողություն խնդրեց, կասկածի համար, որ ես թվանք ունեմ, ասի, որպես ավելի լիարժեք լինի, բերեցի մի հատ էլ պիստոլետ դրեցի սեղանին, ասի, ես էլ նայի, ես էլ իմ սեփականն եմ, երկուսն էլ իմն են, ասի, ես զինված եմ, հա, ես Միրո կնկարեմ, և կնկարեմ սենց զինված ինքներ, գրկած, հրացաններ գրկած, հլա կողքներ մաուզրել կախած, եթե կախեմ, նուր կնկարեմ, ու ոգևորվեցինք, այս ոգևորված ժամանակ սկզբից ուրեմն բան էր, միգիչ ուպաներ էր իրան, ես Մուշեղն եմ, Քաղշոյան եմ, ես բան դու ես իրի կակոնի ուղեց 140 ֆիլմի հեղինակ, բայց ես Միրո, ու ստեղ բարեշեցինք իրար հետ, սոսը մեզ ընկերացրեց, հա, ուրեմն սոսի համար էլ էր անսպասելի և հրացանը և մաուզերը, երկուսն էլ անսպասելի էին։ Սա եղավ սկիզբը, այսինքն սա կնունքն էր, կնքվեցինք բոլորս իրար հետ, երեքս էլ իրար հետ ու խոսուկվեցինք, որ պիտի իսկական Ձորի Միրո նկարվի։ Սա ես եղել սկիզբը։ Իսկ թեման, թեման ինքան հարազատ թեմա է մեզ համար, քանի որ արգելված էր այդ թեման, անուն տալը, Ֆիդայի անուն տալը արդեն վտանգավոր էր շատ, հետև կարող էր կագեբեվան, ամեն մեկը խառնվեին, թե ոնց դե, ինչ բան, հետ ով ձեզ թույլ տվել, հետ ինչ թեմայա, ով ստորագրել դրա տաղը, որպես ես պատմությունները չլնեին, մենք մեր մեջ որոշեցինք արդեն, և այդ որոշումը դարավ, ոնց որ ասաց, առաջի քայլը, սկսեցինք նկարել, նկարեցինք, կարևորը նա էր, որ ոգին ամբողջ, Ֆիդայի ոգին, և իմ մեջ էր, և Մուշեղի մեջ էր, և Սոսի մեջ էր։ Ֆիդայիների օրենքով դու զրկվելու ես թագու պսակից, հայտնի է քեզ։ Հայտնի է։ Երթվիր ուրեմն, որ մինչ իմահ պսակված կմնաս զենքին։ Երթվում եմ, մինչ իմահ պսակված կմնամ զենքին։ Երթվիր ուրեմն, որ քո տունը քարանձավը կլինի։ Երթվում եմ։ Քո բարձը քարը կլինի։ Իմ բարձը քարը, երթվում եմ։ Երթվիր, որ անմեղարյուն չես եղի, կնոջ վրա ձեռք չես բարձրացնի, երեխայի վրա ձեռք չես բարձրացնի, կռվի մեջ ընկերոջը չես լքի։ Անմեղարյուն չեմ հեղի, երթվում եմ, կնոջ վրա ձեռք չեմ բարձրացնի, երթվում եմ, երեխայի վրա ձեռք չեմ բարձրացնի, երթվում եմ, կռվի մեջ ընկերոջը չեմ լքի, երթվում եմ։
Եթե երթմնազանց եղար, քո պարանոցին կմոտենա ֆիդայու արդար սուրը։ Եթե երթմնազանց լինեմ, թող իմ պարանոցին մոտենա ֆիդայու արդար սուրը։ Ֆիդայինները մի զենք ունեին, որը դերևս աշխարհը չի կարողացել ստեղծել։ Դա ոչ միայն ֆիդայ, հայու, կռվող հայու ոգին է։ Աշխարհում դուք տեսել եք, ցեղ կարող են սպանել երկիր գրավեն, բայց տեսել եք, որ ոգի ոգին սպանեն։ Այ մեր ազգի հզորությունը այդ ոգիների մեջ է։ Եվ այսպես Մուշեղը տեսնելով իր պապին, փեթարցիներին, Ստյոպան, Ժիրայրը, Սոսը, եւ ինչ եղավ, ծնեցին Ձորի Մինո կինոն։ Սա արդեն շատ մեծ երևույթ էր եւ ես այդ դերը խաղալիս զարմանալիորեն դժվարություններ չզգացի, կարծես թե իմ մեջ էլ կուտակված էին այդ տենչերը, այդ զգացմունքները, այդ երազանքները, և շատ հեշտ էր ստացվում ինձ մոտ ամեն ինչ։ Պետք է ասեմ, ոնց որ ես մի տեսակ ինչպես ձուկը ջրում, այդքան ինձ հանգիստ, այդքան հեշտ, այդքան առանց ավելորդ ճիքերի, առանց քրտինքի էի աշխատում և ինչ որ անում էի, ինքնաբուխ էր, ստացվում էր, ինքն իրեն ստացվում էր, հատուկ չէի մտածել ինչպես և այլ և այլ։ Մարավան Գալշոյանի գծած կերպարը, նկարած կերպարը շատ ցցուն է, շատ հզոր է, իսկ ես իմ խաղացանկում ունեմ շատ հզոր մարդկանց կերպարներ և ձգտում ունեմ դեպի այդ մարդը, ամբողջական մարդը, առնական մարդը, պայքարող մարդը, ինչ-որ մի բան հաստատող մարդը, այդ իմ մեջ կար և Ձորի Միրոյում արտահայտվեց լի ու լի։ Ինչու հենց այդ ժամանակ ծնվեց, որովհետև բոլոր Մուշ Սասունից եկած, Մազապուրս եկած մեծերը կամած կամած հեռացան ու վերջին Սասունցին հեռացավ այս աշխարից։ Այսինքն հաջորդ սերունդին բան պիտի ասեինք, ովքեր էին ասողները, Մուշեղը, Ստյոպա Պողոսյանը, Սոսը և մնացած այն տղաները, որոնք ընդգրկվեցին այդ ֆիլմում։ Դա մի մեծ ֆիդայական ճակատամարտ էր, որը հաղթանակով դուրս եկավ։ Դուք գերազանց գիտեք Խորթային Հայաստանում, երբ որ մեր մեծերը գաղտնի էին Գևորգ Չաուշի, Անդրանիկի երգերը երգում։ Եվ այդ ժամանակ ծնվեց այդ ֆիլմը, այդ ճիչ էր, դա ճիչ։ Իսկ եթե կա ճիչ, կա ցավ, եթե կա ցավ, ուրեմն կյանքը շարունակվում է։ Իհարկե այդ տարիներին հերոսություն էր այդ ֆիլմը նկարել, այս իմաստով դա խիզախություն էր, բայց ինձ համար շատ, կարծում եմ բոլորիս համար, այս ֆիլմը, երբ որ փառատոն եղավ կինո հերոստա ֆիլմերի, առաջին մրցանակը ստացավ և այս ֆիլմը երկու անգամ Մոսկվայի կենտրոնական հերոստատեսային ալիքը ցուցադրեց։ Ստեփան Կարպիչը ինձ ասաց, որ Թուրքիան պաշտոնական նոտա է հղել բողոքի Ռուսաստանին, սովետական կառավարությանը, թե ես ինչ եք ցույց տալիս եւ այլն։ Ես շատ ուրախացա դրա համար, ուրեմն մենք մեր նպատակին հասել։ Հիմա մարդը, հայ մարդը չկա գրեթե, որ տեսած չլինի այդ ֆիլմը, բավական հաճախ էլ ցույց են տալիս, բայց ինձ անընդհատ բողոքում են, զանգեր են, զանգում են, ինչու չեն ցույց տալիս, ես էլ ասում եմ, ավել ինչ ցույց տան, այսքան չի կարելի, չափ պետք է լինի։ Բայց ես շատ ուրախ եմ, որ տարիներ են անցել, ընդհանրապես ֆիլմը, կինոֆիլմը շուտ է ծերանում, շուտ է շարքից դուրս գալիս, շուտ է արժեքները կորցնում, բայց տարօրինակ է, որ այս ֆիլմը բոլորովին չի հնանում և արժեքը չի կորցնում, և այսօր էլ շատ արդյական է, որովհետև մենք արտաքին վտանգը Դոմոկլյան սրի պես միշտ կախված է մեր գլխին, և սա
հիշեցում է, սա կոչ է զգաստության, կոչ է խիզախության, կոչ է պատրաստակամության, եւ եթե ուզում եք նաեւ հայացք է եւ ըմբռնում է մեր պատմության